Բարի երեկո, սիրելի հեռուստատիտողներ եւ ռադիոլսողներ։ Եթերում Փարոս հեռուստացրագրի հերթական թողարկումն է։ Ես Բալաբեկ Բարսամյանն եմ։ Հարգելներս, այսօրվա մեր ծրագիրը պետք է նորից լինի արդարության քայլարշավին եւ մեր հյուրերի, ուրեմն, աշխատանքով, մեր հյուրերի խոսքերից բոլորիդ համար պարզ պետք է դառնա, թե ապրիլի 24-ին, ուրեմն, ինչպիսի ինչ պետք է տեղի ունենա եւ յուրաքանչյուրիս քայլերը, որոնք պետք է լինեն, ինչ ձևով պետք է կարողանանք հասնել այն կետին, որտեղ որ պետք է հասնենք թուրքական դեսպանատունը։ Եվ այս պահին առաջի մասում իմ հյուրն է Սևադա Եմիլյանը, ցեղասպանության հարյուրամյակի ոգեկոչման միացյալ մարմնի անդամ։ Բարի օր, Սևադա։ Բարի օր, Քոշ։ Շնորհակալություն եմ հայցում հրավեր կընդունելու համար, ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարի։ Շնորհակալ եմ, մերսի իսկապես, որ առիթ եք տալի, որ այս ծանր աշխատանքի մասին տեղեկությունները նորից փոխանցվի նախքան ուրբաթորվա մեր ծրագիրը։ Սևադա, գիտեմ, որ մասնակցությամբ մարքեթինգ։ Այո։ Այո։ Արդարության քայլարշավի կարևորությունը կուզենայի ասես, որն է, ինչու է այդքան կարևոր հատկապես այս տարվա քայլարշավը։ Well, I mean, առաջինը այս տարի հարյուրամյակը լինելով պարտադրություն ենք զգում, որպեսզի հայկական գաղութ, լինելով ամենից մեծ գաղութները Հայաստանից դուրս եւ Սփյուռքի մեջ, տոնակատարություն, այլ հարգանքի տոնակատարություն կատարենք այս տարվա ցեղասպանության արդիվ։ Եվ պատճառը դարձել է դա, որ կարողանանք լրիվ ամբողջովին մեր գաղութը համագործակցենք իրար հետ եւ կարողացենք այս ծրագիրը կազմակերպենք։ Իհարկե, օտար ծրագիրները լինելու են այս շաբաթվա ընթացքում, բայց մեր գագաթնակետ ծրագիր լինելու էր այս ուրբաթորվա քայլարշավը, որ կարողանանք այդ արձականքը, որ պետք է ստեղծվի Կալիֆոռնիայի, հատկապես Լոս Անջելեսի հայոց կազմակերպություններից եւ ժողովրդի կողմից, այդ ձայնը ուժեղ արձականքվի մինչեւ հասնի Վաշինգտոն, որը գիտնեմ, որ այս տարվա ջարդը եւ եղերնի կապակցությամբ կատարյալ մեր աշխատանքը այս է։ Սևադա, հայ մարդը ուրբաթոր առավոտյան եւ արթնացավ։ Այո, ասենց ասեմ, երբ պետք է արթնանա ու առաջի քայլերը որոնք են լինելու։ Well, նախընտրվածը, որ այդ օրը ինչքան շուտ կարողանանք մեր օրվա մանրամասները սկսենք, որովհետև մեր աշխատանքը ժամը 10-ին է սկսելու Sunset եւ Little Armenia-ի հետ, Խաչմերուկում Sunset եւ Western-ում։ Ժամը 10-ին ծրագիր կա, քաղաքարանի ներկայացուցիչները խոսակցություն են ունենալու, ճառեր են ասելու, քայլարշավը շուրջ 10-ից 10:30-ը պետք է սկսի, բայց նախատեսվածը, որ չէ, որ ժողովուրդը մինչև հասնեն իրանց երթևեկության հարցը, ամենից կարևոր հարցն է, դա ինչքան շուտ կարողանան օրը սկսեն, իրանց համար ավելի նախընտրելի կլինի, որտեղ դժվարությունների չենք ուզում հանդիպենք։ Ուզում ենք այդ օրը բոլորին հարմարացնենք իրանց երթևեկության հարցը, բայց կարող ապատայի, ինչքան ուշի հասնես, այնքան ավելի դժվարի լինի։ So, նախընտրվի, եթե 8-ին երթևեկությունները ճանապարհվելու են տարբեր տեղերից, հատկապես հանրակարգերը, որ պատրաստվել են տարբեր եկեղեցիներից, մենք ժողովրդին առաջարկում ենք, որ ինչքան շուտ հասնեն, որտեղ ծրագիրը ժամը 10-ին պիտի սկսի։ 10-ին կհասնեն Հոլիվուդի բնակիչները։ Ինչպես պետք է հասնեն մեր հարակից քաղաքներից, Մոնտոբելոյից, Գլենդելից, LA-ից, Նորթ Հոլիվուդից եւ այլը։ Ինչպես է նախատեսված, որպեսզի յուրաքանչյուրը հասկանա, թե ինչ ճանապարհ ունի միջև հասնելը Հոլիվուդ, որտեղ սիրելի հեռուստատիտողներ, այն ճանապարհները, որոնք որ փակված են Sunset եւ Wilshire, ամբողջ Լոս Անջելեսի, այսպես ասած, սիրտը ուրեմն կանգնելու է, տրաֆիկ է լինելու, խցանում է լինելու, և ժամանակը այնպես սուղ է, այսինքն պայմանավորվածությունը այնպես է պետական մարմինների հետ, որ այս ժամից այս ժամը պետք է փակեն, մեր ապահովությունը պետք է ապահովեն, այս ժամից հետո պետք է բացվի արդեն։ Եվ հայկական տարբերակը, ինչպես որ մեր խրախճանքներին կամ առհասարակ չի անցնելու այս պարագայում, պետք է հստակ վարկյան առ վարկյան ընդեղ լինենք, որպեսզի մասնակից դառնանք։ Սևադա ջան, խնդրում եմ, բոլոր այն կետերից, բոլոր այն քաղաքներից եւ հատկապես որ հասցեներից ինչ հնարություններ կա տրանսպորտի, որ մեր հայնագիստները կարող են հասնել Հոլիվուդ։ Այո, ուրեմն տարբեր քաղաքներում եկեղեցիների հետ կամ տարբեր location-ներում, տարբեր տեղերում առիթ է ստեղծվել, որ ժողովուրդ հավաքվեն, տեղից ճանապարհվեն,
նախընտրելի է որ տեղից երթան, բայց քանակը եւ գումարները ժողովրդի տեղում չափով է լինելու։ Կարաչարկվի նրանք որ հարմարություն ունեն, կարող են տաքսի վերցնեն, կարող են հեռախոսի նոմեր կա, որ կփոխանցեմ հիմա, կարող են այդ հեռախոսի համարով զանգեն եւ հավելյալ տեղեկություն ստանան, եթե տեղում երթևեկությունները արդյոք տեղ կա, թե տեղ չկա։ Արդեն բավական ժամանակ է, որ այս լուրը փոխանցումը տարբեր ժողովրդի եկեղեցական ծրագիրներում, եւ իմանում եմ, որ արդեն first come first serve ծրագիր է լինելու, որ արի թուլունի կստեղծվի, բայց դրա համար առաջարկվում է, որ տեղեկանան, կարող են միանան մեր կայք էջին marchforjustice.org, եւ տեղում կարող են ինչու՞ չէ նաեւ զանգեն 818-503-1933 հեռախոսի համարով եւ տեղեկություն ստանան, արդյոք մեր տարբեր location-ներում երթևեկության հարցը ինձ ավաճճտվում։ Դա երթևեկության հարցը ինիկատիվ ունեք պետական տրանսպորտները, որ այսինքն որտեղ կարող են գնալ, այնտեղ փարկ անել, կանգարանել իրենց մեքենան եւ այդտեղից տրանսպորտից օգտվել, թե այն երթևեկության մասին է, որ ավտոբուսները կամ որոնք տրամադրված են մեր հայկական մարմինների կողմից մեր ժողովրդին։ Այո, մենք հարմարացել ենք երեք հատ տարբեր ձև։ Կարող ես կարմիր երկաթողի գիծով փոխանցվես, ասում են red line, metro red line, so ուրեմն metro-ով։ Նախընտրված է, որ նրանք, որ ուզում են մետրով փոխանցվեն, $7 օրվա պաս կա, որ կարող են գնեն։ Երթևեկությունը անչափ կլինի այդ ժամանակ, ինչքան երթալ գալ կարող է անել տեղում, բայց այդտեղ հասնելու համար պետք է ժողովուրդը կարողանա իրան հասցնի Downtown Los Angeles, 7th and Figueroa-ի կայանից, եւ այդտեղից կարող են իրանց փոխանցեն տարբեր կայաններից։ Հիմա կան նաև Dolby Theater-ի մոտ, Hollywood and Highland-ում, որտեղ կայան կա, կա North Hollywood-ի Metro Station-ը, Chandler-ի եւ Lancashire-ի անկյունում, եւ կա նաև North Hollywood-ի Universal City-ի անկյունում տեղ մի հատ կայան, որ կարող են այդպես փոխանցվեն դեպի Sunset-ի կայանը։ Բայց հարմարությունները կան երկաթողի գիծը, հանրակարգերը եւ տաքսի։ Այսինքն ամեն ձևով մենք աշխատել ենք, որ այս տարվա երթևեկության հարցը մենք կարողանանք մուծենք։ Հիմա արդյոք տեղ կա, տեղ կլինի այդ օրվանը, կարաչարկվի, որ ժողովուրդը ինչքան շուտ կարող են այդ խնդրի մասին մտածեն եւ հեռաձայնեն եւ իրանց հարմարության մասին մտածեն, որտեւ այդ օրը հատկապես եթե շուտ սկսի այդ աշխատանքը, կարաչարկվի, որ իրանց մտածել, իրանց ճանապարհը ճշտ են շուտով։ Այսինքն շատ կարևոր է, որպեսզի նախապես զանգահարեն, այո, արձանագրվեն, որ դուք էլ մարմինն իմանա, որ քանի ավտոբուս պետք է տրամադրի, քանի հանրակարգ պետք է տրամադրի։ Եթե հանկարծ չհերիքես, նոր արդեն այդ պետական տրանսպորտներով կարող են գնալ, բայց արդեն ուշացած կլինեն։ Այո, տրամադր առաջարկվում է, մարդիկ պետք է իրար հետ carpool լինեն, այսինքն եթե առիթ կա, որ միմյանց մի իրար հետ ժողովուրդ միանան եւ իրանց երթևեկությունը ավելի հեշտացնեն, այդի ավելի նախընտրելի է, բայց չթոնենք վերջին րոպեին, չմտածենք, որ օ հանգիստ ճանապարհը երկար է, ազատ է, ինչքան ավելի շուտ այդ խնդիրների մասին մարդ մտածի, այդքան ավելի այդ օրը ավելի հեշտ կընթանա առաջանա։ Սևադա, այդ ճանապարհը Sunset Wilshire, ինչու հենց այդ ճանապարհը ընտրվեց, ամենակարճ ճանապարհներ, թե դա էլ նշանակություն ունի։ Նո, այդի նշանակություն ունի, այսինքն 6 մղոն քայլ արշավա լինելու, եւ ամենից մեծ պողոտաներից ենք վերցնում առաջին հերթին ապահովության համար։ Փողոցները լայն պետք է լինեն, երթևեկությունը կտրվելու այդ ժամերին, որ մենք քայլելու ենք, ոստիկանությունը տեղում ապահովություն է ստեղծել, որով մե խնդիր չենք ուզում առաջանա քայլողների համար։ Ճանապարհի վրա ուրեմն պետք է հերիք տեղ ունենանք, որ կարողանանք կանգառներ ստեղծենք առաջի կարգի համար, ջուրի համար, զուգարանների համար։ Այդ ռանգ ամենը պետք է City-ին մեզի հարմարացնի։ Սա իրանց առաջարկը եւ մեր նախընտրած այն է, որ կարողանանք ամենից լայն եւ ապահով ճանապարհով գնանք, առաջինը։ Երկրորդը այս փողոտաներն են, որ բոլոր ասած ձեզի քաղաքի main երթևեկություններն էլ տեղից ագնում։ Սա այդ երեք հատ main փողոցները մենք կանգարտալով լրիվ քաղաքին ոտի են կանգնացնում եւ ասում ենք, որ այսօր մենք դուրս ենք եկել հայոց ցեղասպանության հարցի առիթով մեր կոչը ներկայացնելու բոլոր ամերիկային եւ բոլոր աշխարհին, որ Կալիֆոռնիայի հայությունը կարողացել է իր ուժը ցույց տա եւ կարողացել է իր աշխատանքը ներկայացնել այս ձևով եւ կարողացել է մեր
հանձնախումբերն ու ամեն այս աշխատանքը, որ մի տարից ավելա կատարվում է, այդ օրվա աշխատանքը ամենից ապահովը լինի։ Այլ չշտեցիք, որ ջուրեր պետք է բաժանվեն և զուգարաններ պետք է լինի։ Քայլող մարդը, սովորական մարդը, բնականաբար շատ կարևոր հատկանիշներն ունի, որովհետև թե ծերեր են ունենալու, թե երեխաներ, ու կարիքները բոլորն ունենալու են։ Ինչպես պետք է իմանան զուգարանները որտեղ են, ինչ որ մի քարտեր պետք է լինեն կամ նախապես կասեն։ Չէ, քայլելու ժամանակ մենք ունենանք մոնիտորներ, որ հատուկ կարող են այդ հարցերը լուծեն ժողովրդի համար։ Իհարկե, այսինքն շատ նկատելի կլինի, եթե մեկը տարբեր փողոցների անկյուններում կարող է տեսնի զուգարաններն ու ջուրերի տեղերը եւ հարմարությունները։ Մենք աշխատում ենք ինչքան ավելի հարմարացնենք ժողովրդի համար, կարողացեր ենք անենք եւ կլինի։ Դրա համար մենք volunteer շատ պետք ունենք, դրա համար մենք աշխատել ենք տարբեր կուսակցությունների շուրջ 300-ից 400 volunteer եւ monitor ժողովրդին օգնելու եւ այդ հարցերը լուծելու համար։ Մենք ունենալու ենք այդ օրը քայլարշավի ընթացքում, սա որևէ ժամանակում ոչ ոք չի կորստի ես գավոր չեմ անում, որտեղ պետք է ճարեմ կամ ջուրը որտեղ է կամ այս երթևեկության հարցը որտեղ է։ Այդ օրը կաշխատենք բոլորի հարցերը պատասխանենք, բայց մենք կարողացանք միջապ մարդ հատկացնենք դեպի volunteer-ը այդ հարցերը լուծենք։ Volunteer-ներն ու օգնականները բնականաբար տարբեր հագուստով կլինեն։ Այո, կարմիր շապիկներով կլինեն եւ իրանք հատուկ բաժեր կունենան, գրած կլինի volunteer, որ կարող են բոլորի հարցերը տեղում։ Սեվադա, այդ օրը ժողովուրդը ինչ պետք է հակնի կամ ինչ պետք է առաջին անհրաժեշտություններ իր հետ ունենա, վես մղուն միգուցե մեզ համար մի քիչ ոչինչ է, բայց դե մենք ունենք երեխաներ եւ ծերեր։ Այո, այո, իհարկե։ Նախընտրված է, որ եթե կարող ես լրիվը քայլես, քայլես, բայց անպայման չի, որ վեց մղոն մարդ քայլի։ Իմանում եմ դժվար է հատկապես ծերերի համար եւ պստիկների համար։ Ինչքան որ մարդ կարող է միանա եւ քայլի, այդ է նախընտրելի։ Ուզում ենք հանգիստ քայլարշավ սարքենք բոլորի համար, բայց նրանք, որ միանալու են, կարող են հանգիստ կոշիկ հագնեն, առաջարկված է, որ նրանք, որ միանալու են, սև կամ մանուշակագույն շորեղենով դուրս կան, որովհետև բոլորը փապագենը ցույց տվել, որ այս տարվա մեր այսինքն ցեղասպանության հատուկ թիշերտներ սարքվի, կուզեմ հայտնել այս գիշեր, որ սկսյալ այս շաբաթ Glendale-ի Jones Market-ում մեր հանձնախումբը մի շարք թիշերտներ է հատկացրել եւ այդտեղում ներկա կգտնվեն, որ ժողովուրդը, եթե ուզում են երթան եւ առնեն, կարող են Glendale-ի 2-ը Jones Market-ի location-ում գնան այդ թիշերտները տեից վերցնեն։ Արժեքը $10 կլինի, բայց այսինքն մի բանա, որ աշխատենք հիմա վերջին րոպեին ավելացնենք եւ աշխատում ենք ժողովրդին տանք, բայց այդ ամենով հանդերձ մեր ընտրված գույները աստարվա սև են եւ մանուշակ։ Սա մասնակցողներին կխնդրենք, որ եթե կան, կարող են սև կամ մանուշակ հագնեն, ունենան իրենց հետ ջուրի հարմարություն, եթե դեղ պետք է վերցնեն, իրենց դեղերը իրենց հետ ունենան, պետք ունենան որևէ ձևի ուտելիք կամ թեթև սնեք, եթե պետք է գլխարկ, արևի ակնոց, այսինքն մի բանա, որ դուք 3-4 ժամ պետք է փողոցում անցացնեք, ձեր հետ հարմարություն ունենաք եւ տունից բերեք, որտեղ շուկա չկա բաց լինելու այդ ճանապարհներին, որ դուք կարողանաք առնեք կամ նախքանը հասնել այդ ռանգ մտածեք։ Սեվադա, ասացիք, որ 3 կետ է լինելու։ Եթե մեր տատիկը կամ պապիկը կարողացավ առաջի կետից երկրորդ կետը հասնել եւ այնտեղ արդեն չի կարող շարունակել, այդտեղից ինչ ծավ պետք է հետ գա։ Նախատեսված է դες։ Այո, նախատեսված է, բայց այսինքն again, մեր կանգառը վերջում կլինի դեպի թրքական դեսպանատունը, որի տեղից տաքսիներ կա, որ հատկացվել է, որ ժողովրդին հետ փոխանցի, հատկապես նրանք, որ երթևեկության հետ են եկել, եւ փոխանցեն իրանց բաներին, կարմիր գիծի կանգար կայաններին։ Սա եթե նրանք, որ հարմար չեն նկատում, լրիվ վեց մղոնը մասնակցեն, ճանապարհ կլինի, որ տեղում մոնիտորների հետեւակությունով հետ փոխանցվեն իրանց ընտրված երթևեկության հետ ճանապարհին։ Սա եթե եկեղեցից օտոբուսով են եկել կամ հանրակարգով են եկել, կարող են հետ միանան այդ կայաններին, որտեղում իրանք եկել են այդտեղ, կամ եթե կարմիր գիծով են եկել, հետ վերադառնան այդ շատլներին, որ իրանք հետ տանեն կարմիր գիծի կայանին, որտեղից հետ միանան իրանք parking lot-երին։ Արդեն պարզ է, ովքեր պետք է գան ելույթ ունենան, թե դեռևս բանակցությունների մեջ եք։
Դերևս բանակցությունների մեջ ենք, բայց քաղաքարանից բոլոր ներկայացուցիչները տեղ են լինելու Eric հատկապես Los Angeles-ի եւ Glendale-ի քաղաքարանի անդամներից ծրագիրը ժամը 10-ին որ սկսավ City of Los Angeles-ի Mayor Eric Garcetti-ին բացման խոսքը ուղղելու ինչպես նաեւ մնացած քաղաքարանի անդամները եւ վերջում նորեն Adam Schiff-ը Congressman Adam Schiff-ն իր կոչը հայտնելու ժողովրդին եւ մասնակիցներին օտար անակնկալներ նախատեսված են բայց աշխատում ենք հիմա մանրամաս այս վերջին 3-4 օրը աշխատանքը ավելի ծանրանում, որ կարողանանք վստահանանք, որ ամեն ձևով ամեն ինչը հանգիստ առաջ գնա։ Սևադա, Միացյալ Մարմնի առաջիկայի ծրագրերի մասին կարող ենք լուսաբանել։ Այո, թե սահմանափակվում է աշխատանքը Միացյալ Մարմնի ապրիլի 24-ին։ Այսինքն այս տարվա այս հանձնախումը, որ կյանքի կոչվա մի տարի առաջ, որ անունը Armenian Genocide Centennial Committee, գագաթնակետ աշխատանքը այս քայլ արշավը պետք է լիներ։ Ինչու՞ չէ նաև օտար տարեկան ծրագիրը շարունակվելու լինելու մի հատ թանգարան, որ City of Glendale-ի հետ հիմա այս հանձնախումբը իր մի հատ հատուկ կոմիտեա կազմակերպել, որ դրանք միանան եւ խոսան այդ խնդրի մասին։ Այսինքն ամբողջովին այս աշխատանքը մենակ ուրբաթորը չի վերջանալու։ Ուզում ենք մի բան լինի, որ ամբողջ հայոց գաղութը համագործակցելով հայկական պայքար շարունակի, այս եղերնի հարցը չի լուծվում ուրբաթորը, ինչքան էլ որ այս վերջին մի քանի շաբաթների ընթացքում ամբողջ աշխարհը Armenian Genocide-ի մասին է խոսում, եղերնի մասին է խոսում, պայքարը շարունակվում է, կարիքը կառավարական հարցերով լուծվելը կարևոր է, այսօր City of Sacramento, California-ի բան assembly-ն մեկ հատ genocide resolution-ը pass արել, որ կոչ է անում, որ President Obama-ն այս ջարդը որպեսի եղերն եւ որպեսի genocide բառը գործածի եւ իր խոսքը ուղղելով։ Այսինքն աշխատանքը միշտ կլինի, բայց մեր շարունակական աշխատանքը կփոխանցվի մնացորդ տարվա ընթացքում այս բանի հետ, մյուզեումի հետ եւ օտար աշխատանքներ, որ այդ շարունակենք պայքարը։ Այս տարի արդեն անցել ենք հաջորդ փուլի պահանջատիրության խնդիրն ամենակարևոր առաջին ճանաչեն, չճանաչեն պետությունների գործն է։ Ճանաչեն, չճանաչեն իրենց ամոթն է։ Այո։ Մեր հիմնական խնդիրը պահանջատիրությունն է։ Միացյալ Մարմինը այդ ուղությամբ որովհետեւ մի քայլեր արել է, թե դեռ պետք է առնի։ Այսինքն ի նկատի ունեմ իրավական դաշտում, իրավաբանական դաշտերում պետք է այս հարցերը պահանջատիրության խնդիրները լուծվի։ Այո։ Я, այսինքն նորեն աշխատանքը մենակ մե բան չի, զանազան աշխատանքներ կա, որ պետք է շարունակվի։ Որտեղում դու որպես երիտասարդ Միացյալ Մարմնի աշխատանքներից գոհ ես, թե թերի է դեռ դու ավելին ես պատկերացնում։ Ավելին պետք է լինի, պետք է ժողովուրդը ավելի պարտադրություն զգա, որ այս աշխատանքը շարունակվի։ Պարտականություն, պարտադրություն չեմ ասում, որն է բառն ավելի ճիշտ, բայց ժողովուրդը պետք է այս տարվա կոչը լսի եւ շարունակի մյուս հարյուր տարվա աշխատանքի իրականացնելը։ Ունենք մի րոպե պետք է ավարտենք։ Ժողովրդին ինչ կկամենաս։ Քո կոչը, Միացյալ Մարմնի կոչը մեր հանրությանը, ձեր լսարանը։ Ժողովուրդ ջան, այս ուրբաթ միացեք մեզի, ապահով ճանապարհը միացեք եւ հայկական ցեղասպանության կոչը արձագանքվի լրիվ ամբողջ Կալիֆոռնիայի մեջ եւ Los Angeles-ից դուրս, որ կառավարությունը լսի մեզի եւ մեր աշխատանքի ծրագիրը ցույց տված լինենք։ Շնորհակալություն ձեր ժամանակի համար, ձեր ներկայության համար, առաջիկայում կհանդիպենք կրկին։ Շնորհակալ եմ։ Վստահ եմ, որ մեր ժողովուրդը կընդհարաչի, այսինքն պարտավոր է ընդհարաչելու այս քաղաքական ակցիային, այս կարևոր ակցիային։ Հարգելներս անցնենք կարճ դադարեւորձ, հետո կշարունակենք մեր զրույցը։ Երկրորդ բաժնին պետք է ուրեմն հյուրընկալեմ հայ երիտասարդաց դաշնակցության անդամ Դավիթ Արաքելյանին։
Հարգելի շարունակում եմ զրուցել այս պահին Փարուսի հյուրն է Դավիթ Արաքելյանը, ով ներկայացուցիչն է հայ հեղափոխական դաշնակցության երիտասարդական թևի եւ ովքեր որ նոր միացան այսօրվա մեր հիմնական ուրեմն թեման հայոց ցեղասպանության 100-ամյակի ոգեկոչումն է առաջիկայի ապրիլի 24-ին ուրեմն արդարության քայլարշավի մասին է։ Սակայն այս բաժնում ինձ կարծում եմ ձեզ նույնպես հետաքրքրի, թե ինչ է մտածում հայ երիտասարդը առհասարակ ցեղասպանություն կամ այս գործընթացների մասին, որոնք որ այսօր տեղի են ունենում մեր ժողովրդի կամ մեր երկրի շրջակայքում։ Բարի օր, Դավիթ։ Բարի եք ուրախ։ Ուրախ եմ, որ եստեղ ես։ Նույնպես։ Անցած անգամ Արաքելյան ծրագրի սիրիաններս մենք զրուցեցինք ցեղասպանության արդարության քայլարշավի մասին, սակայն ցավոք ժամանակը չէ երիկես, որպեսզի ավելի ուղղակի բացահայտենք կամ լուսաբանենք այն, ինչ է մտածում հայ երիտասարդը։ Դու իբրև երիտասարդության ներկայացուցիչ, ունեմ մի քանի հարցեր, հետաքրքիր կլինի ուղղակի պատասխանը ինձ եւ մեր լսարանի համար։ Միացյալ Նահանգների քաղաքացի ես եւ մինչ օրս Միացյալ Նահանգները չի ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Մի քանի նահանգներ իրենց ժողովների մեջ հարց բարձրացրել են, անցկացրել են, սակայն բոլորս հիշում ենք, որ անցած տարի նախագահ Օբաման չարտահայտեց այդ բառը եւ արտահայտեց մեծ ճարտ, մեծ եղեմ հայերեն տարբերակը, որը որ ոչ մի իրավաբանական միջազգային գրականության մեջ չկա այդ բառը, իբրև չի ներկայացված, հա։ Դու որպես քաղաքացի այս երկրի ինչպես ես մտածում, այսինքն հարց տվել ես քեզ, ինչու ես պես վարվում ես մեր նախագահան։ Արդեն նահանգներից մեծամասնությունը ընդունել էր, պետք է որ արդեն ինքնել ընդուներ ու իր համապատասխան ուրեմն պատժամիջոցները կիրառեր, սկսեր կիրառել Թուրքիայի նկատմամբ, սակայն եթե չեմ սխալվում, արտահերթ ինչ որ մի ժողով հրավիրեց, որը որ մեր պրակտիկայի մեջ կամ համենայն դեպքում ինչքան որ պատմությունը կարդացել եմ, պատերազմական իրավիճակում է միայն նախագահը կանչում, որ ինչ է կանում։ Դե գիտեք, այս նախագահը ի սկզբանե մի շարք քայլերի է դիմել, որոնք որ չեն համապատասխանել այն խոստումներին, որ նա տվել էր 2007-2008 թվականի նախագահական դեռ առաջին ընտրությունների ժամանակ։ Հիշում ենք, որ հենց Ամերիկայի Միացյալ Նահանգների շնորհիվ էր նաև ոչ նաև, որ սկսվեց այդ հայ-թուրքական արձանագրությունների այդ չարաբաստիկ գործընթացը, որ առաջին փորձն էր բեկանել ցեղասպանության այս խնդիրը եւ Օբամային օգնել խուսափել այդ բառն օգտագործելուց։ Այսօր էլ նմանատիպ բաներ արվում են եւ դեռևս խոսքը գնում է նրա մասին, որ պետք է ինչ-որ օգնել երկու կողմերին, գտնել ինչ-որ ուղիներ, միասնական այս խնդիրը լուծելու եւ այլն եւ այլն։ Դե իհարկե այս ամբողջը արվում է այն պատճառով, որ Միացյալ Նահանգները չեն ցանկանում խնդիրներ առաջացնել Թուրքիայի հետ իրենց հարաբերություններում, եւ պարզ է, որ այս նախագահը մասնավորապես ով խոսել է փոփոխության մասին, դա իր ընդհանուր, ուրեմն, քարոզարշավի ժամանակ իր ընդհանուր թեման այն էր, որ մենք պետք է փոխենք, անել այն ամենը, ինչ որ միջև հիմա ենք արել մեր երկրում, եւ սկսենք մասնավորապես արտաքին քաղաքականության մեջ վարել ավելի բարոյական քաղաքականություն, որը որ բխում է Ամերիկայի ժողովրդի եւ Ամերիկայի քաղաքացիների արժեկային համակարգից։ Եվ իհարկե, որպես Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի, մեզ համար շատ տխուր է, որ նախագահը մեկ անգամ եւս դրժել է իր խոստումը, եւ շատ այլ քաղաքական գործիչների եւ շատ այլ նախկին նախագահների նման արել է այն, ինչ որ արել են իր նախնիները, փաստացիորեն այն փոփոխությունները, որոնք որ խոստացվել էին, մենք չտեսանք դրանց իրականացումը այնուամենայնիվ մասնավորապես հայոց ցեղասպանության հարցի շուրջ, եւ դա տխուր է, որ այսօր էլ չգիտեմ ինչ կլինի ուրբաթ օրը, բայց ակնկալիք այդքան մեծ չկա այլևս այս վարչախմբից, որ ինչ որ բան փոխվելու է, վերջի վերջում մեկ անգամ եւս քաղաքական ինչ որ սկզբունքները գերակշռեցին եւ բարիվականները մնացին երկրորդ պլանում, այդպես ասեմ։ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքականության հետևում ես։ Ենք իջտե շատ ձգտում ենք։ Այ վերջերս
Այսինքն մենք լավ գիտենք, գիտակցում ենք Միացյալ Նահանգների կեցվածքը Թուրքիայի նկատմամբ եւ գիտենք թե ինչպեսի գործարքներ ունեն այնտեղ Թուրքիայի բանկերի մեծամասնությունը, ինչպեսի փոխշահավետ գործարքների մեջ է Միացյալ Նահանգների հետ եւ այլն։ Բնականաբար տնտեսական այսպես ասած շահը թույլ չի տալիս, որպեսզի նա իրոք իր սկզբունքներին վերադառնա դեմոկրատիային կամ այն երկրի սկզբունքներին, որով որ հանդես է գալիս ամբողջ աշխարհին։ Վերջերս Ռուսաստանը իր գազը փորձում է Թուրքիայով վաճառել Եվրոպային։ Ուկրաինայի պատերազմը հիշում ենք, ինչ որ ձևի գնում է, և այդ ճանապարհը փակվեց փաստորեն, և այսօր Ռուսաստանը Թուրքիայի հետ սերտ համագործակցության մեջ է դեպի Եվրոպա։ Ինչպես է սա նայում Միացյալ Նահանգները։ Դե, գիտեք, Միացյալ Նահանգները Թուրքիայի հետ նրանք ավանդական ինչ որ դաշնային հարաբերություններ ունեն եւ վերջին շրջանում կարելի է տեսնել որոշ ինչ որ դժվարություններ այդ հարցում, բայց չեմ կարծում որ այդ դժվարությունները այդքան կարեւոր են, որպեսզի առաջացնեն ինչ որ ճեղք այս քաղաքականության մեջ մոտակա ժամանակաշրջանում։ Հնարավոր է որ ինչ որ Թուրքիան սկսել է ավելի ակտիվ դեր խաղալ այդ տարածաշրջանում, չէ՞ որ վերջին 20 տարիների 10-15 տարիների ընթացքում մասնավորապես Թուրքիան ավելի է հզորացել եւ դարձել ավելի կարեւոր գործոն այդ տարածաշրջանում եւ միշտ չի որ իրենց քաղաքականությունը համընկնում է Միացյալ Նահանգների քաղաքականության հետ։ Տեսնում ենք որ օրինակ հյուսիսային Իրաքում շատ բաներ է անում Թուրքիան, որ այդքան էլ Միացյալ Նահանգների դուրը չի գալիս եւ մի շարք այլ հարցերում եւ նաեւ Հայաստանի շրջափակման հարցում Միացյալ Նահանգները միշտ չի որ համամիտ է Թուրքիային։ Կարծում եմ որ ինչ որ շատ մեծ փոփոխությունների թեպետև չսպասելով հանդերձ պետք է տեսնել թե ինչ հնարավորություններ կարող են ստեղծվել այս շրջանում, մասնավորապես ի նկատի ալնելով քրդերի խնդիրը եւ այն կեցվածքը, որ Միացյալ Նահանգներն ունեն նաեւ այդ հարցի շուրջ, եւ ինչ որ բան կարողանալ Հայաստանի եւ հայ ժողովրդին ի նպաստ անել այս արանքում։ Դրա համար մեզ պետք է իհարկե ճկուն դիվանագիտություն, մեզ պետք է նաեւ շատ ակտիվ եւ կազմակերպված փյուրք, եւ կարծում եմ որ որոշ հնարավորություններ մոտակա տարիներին կլինեն, թեպետև չգիտեմ թե ինչքանով դա կիրականանա այս վարչախմբի ժամանակ։ Եթե ավելացնենք որ Միացյալ Նահանգները իր կեցվածքը փոխեց Իրանի նկատմամբ ատոմային խնդիրների շուրջ եւ ամենօրվացության եկան եւ պետք է պատրաստությունները առաջիկա օրերին վերցնի, սա չի ասում որ տարածաշրջանում Միացյալ Նահանգների կողմից իրոք գլոբալ փոփոխությունները տեղի ունենում եւ գումարելների տեղները փոխվում են կարծես թե։ Ես կարծում եմ որ այն ինչ որ տեղի ունենում Պարսկաստանի Իրանի վերաբերյալ դա շատ ավելի կարեւոր հանգամանք է եւ Հայաստանի համար դա նոր հնարավորություններ կարող է տալ։ Այսօր մենք մնացել ենք քաղաքական առումով բավականին դժվար իրավիճակում, միշտ է մեր վիճակը դժվար եղել, բայց այսօր գտնվում ենք Ռուսաստանի Թուրքիայի միջև եւ մանևրելու շատ մեծ դաշտ ունենք, եւ Իրանի բացակայությունը այդ տարածաշրջանում կամ թույլ դերակատարությունը իհարկե նպաստում է Հայաստանի եւս շրջափակմանը եւ նրա այսօրվա բավականին դժվար աշխարհա քաղաքական կացությանը։ Իրանի այս վերջին շրջանում տեղի ունեցող այս փոփոխությունները, եթե նրանք իսկապես իրականանան եւ դառնան եւ ավարտվեն Իրանի միջազգային հանրությանը լիարժեք ձևով միանալու այդ ավարտը ունենան, կարծում եմ դա Հայաստանի համար շատ դրական բան կլինի։ Եվ դա ցույց է տալիս, որ Ամերիկան, գիտեք, միշտ էլ ձգտում է յուրաքանչյուր տարածաշրջանում հավասարակշռություն պահպանել որոշ չափով, եւ ոչ մեկին չի պետք չի որ Թուրքիան այնքան ուժեղանա, որ կարողանա ինքն իր կամքը թելադրել այդ տարածաշրջանում բոլորին, եւ կարծում եմ որ այդտեղ մեզ համար եւս հնարավորություններ կարող են ստեղծվել, որ մենք այդ տարբեր ուժերի շահերի ինչ որ բախման շրջանում կարողանանք մեր շահերը եւս առաջ տանել եւ որոշ նպատակների հասնել։ Ըստ ձեզ Հռոմի Պապի ուրեմն ճառը կամ ընդհանրապես հարուակարգը ինչ որ տեղի ունեցավ, սա պատմության մեջ եզակի դեպքեր, բացառիկ դեպքեր։ Մի կողմից Գերմանիայում, եվրոպական երկրներում ցեղասպանության մասին օրենքներ ընդունելը, սա
հատկապես համարեմեկի շրջանում, ինչպես եք կարծում, սա Թուրքիայի արդեն վերջին ժամանակ ընթացքում լկտիության պատիժ է որպես Եվրոպայի կողմից, թե իրոք երկրները փորձում են ինչ-որ մի տեղել իրենց ամոթը իրենց վրայից հանել, որ մինչ օրս չեն կարողացել դարասկզբի եղերնը պատժել։ Գիտեք, չի բասարվում, որ երկու գործոնն էլ կա քաղաքականության մեջ, գիտեք, բարոյականությունը մի քիչ հաճախ չի պատահում, այնպես չի, որ երկրները նստում են և զղջում են իրենց կատարած բաների համար, բայց լինում է, որ գալիս է ինչ-որ նոր ուժ կամ նոր գաղափարախոսություն և այդ ուժը ձգտում է ինչ-որ բան փոխել, իսկ օրինակ Հռոմի պապի դեպքում տեսնում ենք, որ պապը ընդհանուր առմամբ շատ բաներ է փոխում այն կեցվածքի, այն հարցերի շուրջ, որ ունեցել է հռոմեական եկեղեցին, և այս պապը աշխարհի կողմից բավականի հարգված է այն առումով, որ նա անում է այն, ինչ որ ճիշտ է համարում, և այսօր որ տեսանք եւս, որ Թուրքիայի նման հզոր պետության դեմ հանդիման գնալով նա այս եզակի և աննախադեպ պատարակը մատուցեց, և դա իհարկե 1.2 կարևորը միասնաբար կաթոլիկ եւ այո, և դա եւ սա էլ էր եզակի, սա առաջին անգամ միասին, որ մշտական մանրը մունր բախում է, միշտ էլ եղել է մեծ այդ առավությունների ընթացքում։ Եվ ի նկատի առնենք այն, որ կաթողիկ եկեղեցին ունի 1.2 միլիարդ հետևող աշխարհով մեկ, և դա մի լսարան է, որի համար ակնհայտ դարձավ հայոց ցեղասպանության փաստը, մի բան, որ կարծում եմ, որ հարյուրամյակի շեմին մասնավորապես շատ կարևոր գործ ունի։ Կարևոր գործ ունի նաև այն, որ այս վերջին շրջանում նոր ճանաչումներ եղան, այսօր լսում ենք իրան Գերմանիայի մասին, Գերմանիայի այս ճանաչման խնդիրը բավականի մեծ անակնկալ է շատերի համար, չէ՞, որ Գերմանիայում 3-ից 8 միլիոն թուրք է բնակվում, նայած ինչպես ինչ տվյալների ենք հետևում, և այնտեղ Գերմանիան ավանդականորեն եղել է բավականի թուրքամետ և բավականի մոտիկ Թուրքիային, բայց կարծում եմ, որ Եվրոպայում քիչ թե շատ հասկանում են թուրքական սպառնալիքը, պատմությունը իմանալով իրենք էլ գիտեն, որ միշտ չի, որ Թուրքիայի ուժեղացումը բխում է իրենց շահերից, միշտ չի, որ Թուրքիայի ինչ-որ հզորացումը կարող է դրական արդյունքներ ունենալ։ Գերմանացիք կարծում եմ դա ավելի լավ գիտեն, քան որևէ այլ եվրոպական երկիրն, հաշվի առնելով այն, ինչ որ տիրում է իրենց երկրի ներսում։ Այնպես որ այս ամբողջը դրական է, ողջունելի է, կարևորն այն է, որ այսուհետև ևս այն, ինչ որ արվում է, այս պայքարը 100 ամյակից հետո չթուլանա, որ մենք կարողանանք շարունակել այս ամեն ինչը։ Գիտեք, թվում է, թե փոքր է, ինչ որ կարող է այդքան էական չի այսօր թվում, բայց այս ամենը միասին շատ է վրդովեցնում Թուրքիային և շատ մտահոգություններ է իրենց պատճառում, և կարծում եմ, որ դա ինչը որ Թուրքիայի համար վատ է, սովորաբար մեզ համար լավ է, և այդ սկզբունքից ելնելով մենք պետք է անենք ավելին, որպեսի ճնշում գործադրելով հասնենք այն կետին, երբ սկսում ենք խոսել նրա մասին, որ այո, եղավ ճանաչում, բա հիմա ինչ է լինում, հիմա պետք է խոսենք, այսենք սկսենք խոսել փոխհատուցման մասին, պիտի սկսենք խոսել նրա մասին, թե ինչ է նշանակում, որ տեղի է ունեցել, բա պատիժը ինչ պիտի լինի և ինչպիսի փոխհատուցում պիտի ստանա Հայաստանը և հայ ժողովուրդը։ Դա հաջորդ փուլն է, և կարծում եմ, որ մենք քայլում ենք դեպի այդ, քայլում ենք հենց այդ ուղությամբ։ Դավիթ, այլ խոսեցինք Գերմանիայի մասին, Գերմանիայի ընդունման մասին, մենք բոլորս գիտենք, որ հրեաների հոլոկոստը ընդունեց Գերմանիան և մինչ օրս փոխհատուցում է, վատ է, որ այսօր է ընդունում Գերմանիան, դա պետք է շատ շուտ ընդունած լիներ, իբրև երիտասարդ կամ ծանոթանալով պատմությանը, հետաքրքիր չէ, թե ինչու հրեաները կամ Իսրայելը մինչ օրս չի ընդունում։ Դե, այդտեղ կան քաղաքական սերտ կապեր Թուրքիայի և Իսրայելի միջև, և չգիտեմ, Իսրայելին Թուրքիան ջուր է մատակարարում, իրենք ունեն տնտեսական լուրջ հարաբերություններ, և մուսուլմանական աշխարհում Թուրքիան Իսրայելի միակ քիչ թե շատ դրականորեն տրամադրված երկիրն է Իսրայելի նկատմամբ, թեպետև վերջին շրջանում տեսնում ենք, որ այդտեղ էլ կան բազմաթիվ խնդիրներ իրենց երկկողմանի հարաբերություններում, հիշում ենք թուրքական նավատորմիղի հետ տեղի ունեցածը վերջին շրջանում, և կարծում եմ, որ դա ինչ-որ ժամանակավոր բան է,
Եվ այսօր էլ Իսրայելյան հասարակության մեջ կան մեծ ուժեր, Կնեսեթում կան քաղաքական կուսակցություններ, ովքեր որ դատապարտում են այս անբարոյական քաղաքականությունը, որ վարում է Իսրայելը, չէ՞ որ ամոթալի է, որ մի ժողովուրդ, ով ապրել է Հոլոկոստը, ապրել է ցեղասպանությունը, այսօր ինչ որ դժողական կեցվածք է արձանագրել հայոց ցեղասպանության նկատմամբ. Ես կարծում եմ, որ այդ հարցում տեղաշարժ կարելի է սպասել. Իհարկե քաղաքական ինչ որ փոփոխություններ պետք է լինեն նաև, բայց պետք չէ ճնշումը դադարեցնել, այստեղից էլ պետք է ձգտենք ինչ որ բաներով ճնշում գործադրել հրեական համայնքի վրա, թե որպեսզի այդ հրեական հրեա-իսրայելական իսրայելա-թուրքական կապը ինչ որ ձևով թուլանա, եւ երբ որ դա տեղի ունենա, եւ դա անկասկած թուլանալու է, չգիտեմ երբ կլինի դա, բայց երբ որ լինի, կարծում եմ որ կլինի նաեւ այդ ճանաչումը, բայց իհարկե ցավալի է եւ բավականին ամոթ է իմ կարծիքով Իսրայելի նման պետության համար, որ մինչև օրս նրանք չեն ճանաչել ցեղասպանությունը, կարծում եմ այդտեղ մի քիչ մտածելու տեղ ունեն իրենք։ Դավիթ, արդեն մեզ համար պարզ դարձավ, թե Հայդատի ներկայացուցիչներից, թե Միացյալ Մարմնի ներկայացուցիչներից, թե Գլենդելի քաղաքապետից, որ մի ծրագրի վերաբերյալ են աշխատում, որը թանգարանն է լինելու հայոց ցեղասպանության Գլենդելի սրտի մեջ։ Եվ թանգարանի հիմնական աշխատանքները երիտասարդության վրա է լինելու, ըստ ինձ։ Մի խոսքով, երիտասարդության նոր սերունդը պետք է ճիշտ ձևով մատուցի, հրամցնի այլ ազգիններին, ինչ է տեղի ունեցել։ Աշխատանքներ սկսել եք կամ ծրագրերի մեջ առաջիկայի ունեք, ինչպես եք պատկերացնում այդ թանգարանը, կամ ինչպես արդի տեխնոլոգիայով եւ այլն։ Ես անկեղծ ասած երևի սխալ մարդն եմ այդ հարցը ուղղելու համար, որովհետեւ անմիջականորեն ներգրավվածություն չունեմ այդ աշխատանքների մեջ, բայց կարող եմ ասել, որ իհարկե դուք շատ ճիշտ նշեցիք, որ այս ամենը ճիշտ մատուցելու ձև պետք է լինի։ Մարդիկ տեղեկատվական այնքան տեղեկություններ կան, այնքան տարբեր բաների մասին, որ այս ցեղասպանության պատգամը հասանելի դարձնելու համար պետք է մի ձևով մարդկանց ուշադրությունը գրավել, պետք է մի ձևով կարողանալ այն դարձնել ինչ որ արդիական, մասնավորապես երիտասարդ սերնդի համար, թե ինչու պիտի իրենք սովորեն սրա մասին, ինչով է սա էական, ինչու իրենց պետք է հետաքրքրի մի բան, որ տեղի ունեցել 100 տարի առաջ։ Հիմա մեր երիտասարդության համար մասնավորապես դա ավելի հեշտ է այդ հարցին պատասխանելը, որովհետև որպես հայ մենք ունենք ինքնության խնդիր, մենք ունենք պահանջատիրության խնդիր, այդ ամենը իհարկե պարտադիր է, որ մենք մեր հաջորդ սերնդին ծանոթացնենք այդ ամենի հետ, բայց օտարների դեպքում իհարկե քարոզի դերը այդտեղ կարևորվում է, եւ թանգարանը կարծում եմ կարողանա ինչ-որ ձևով ճիշտ ձևով մատուցել այն, ինչ որ տեղի ունեցել, եւ օգնել մարդկանց քաղել համապատասխան դասեր անցյալի մասին։ Դավիթ, մենք ընդհանրապես ունենք 1.5 րոպե, որ պետք է ավարտենք արդեն մեր բաժինը այս ծրագրի։ Ինձ համար հետաքրքիր է, ես ձեզ, քանի որ այստեղ կրթությունը ստացել, որը երրորդ դասարանի աշակերտը կարելի է, որը երրորդ դասարանի աշակերտին կարելի է տալ Հայդատի պատմությունը, որ տարիքից կարելի է նա արդեն կարող է ուսումնասիրել դա։ Շատ դժվար հարց եք տալիս։ Գիտեք, հարցը այնքան այն չի, թե որ տարիքին է դա մատուցվում, հարցն այն է, թե ինչպես է դա մատուցվում։ Այդտեղ կա ընդհանուր genocide education-ի ոլորտ, որտեղ մասնագետներ կան, որոնք որ ավելի լավ կարող են դա հասկանալ, բայց պետք է շատ զգուշ լինել, որովհետև մանկական հոգեբանությունը դա բավականին փխրուն բան է, եւ եթե այսպիսի տեղեկություններ, այս դաժանության, այս բարբարոսության, այս անմարդկայնության այս ակտը սխալ ձևով է մատուցվում, դա կարող է ավելի բացասական հետևանքներ ունենալ, քան դրական։ Այնպես որ սա պետք է արվի միայն մասնագետների մասնակցությամբ, եւ պետք է արվի այն շրջանում, երբ այնպես ինչպես որ ճիշտ է, իհարկե դա պետք է արվի բավականին կազմավորման շրջանում, որովհետև գիտեք 20 տարեկանում դժվար է մարդուն ինչ որ նոր բան բացատրել, բայց կարևորը ոչ թե տարիքն է այնքան, ինչքան ձևը եւ մատուցելու միջոցը։ Շնորհակալություն, Դավիթ։ Ես երեւստատուն եմ։ Այսքանով ավարտեցինք մեր ծրագիրը։ Զրուցակիցս էր Դավիթ Արաքելյանը, որը ներկայացուցիչն է Հայ Հեղափոխական Դաշնակցության երիտասարդական թևի։ Կարծում եմ փոքր ինչ կարողացանք
բացահայտել այսօրվա երիտասարդի մտորումները, թե այս կնճռոտ հարցի նկատմամբ, թե առհասարակ առաջիկայում ծրագրերի և անելիքների մասին։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն կայանից նույն ժամով, ցտեսություն։